մեր տեխնիկական բաժնի տղաներին հաջողվել է գնել IP հասցեով մուտք գործել նրա համակարգիչ եւ կարդալ նրա եւ ոմն բաղինակի միջև եղած նամակագրությունը։ Նրանք ընդամենը մեկ անգամ են փոխանակվել նամակներով։ Եվ ինչ բովանդակության նամակներ են նրանք։ Գնել է բաղինակին գրել է, որ իրենց պետք է հանդիպել։ Եվ սա պատասխան գրել է, որ վաղարովից են կհանդիպեն նույն տեղում։ Բայց գնելը դուրս չի եկել տնից։ Եվ կարելի է ենթադրել, որ չի հանդիպել վաղինակի հետ։ Ինձ թվում է, որ պատճառը Դավիթի ձերբակալությունն է։ Նրա անհետանալ ստիպել է գնելին ավելի զգուշավոր դառնալ։ Ինչը բոլորովին լավ չէ մեզ համար, Վարան։ Մենք ընդամենը մեկ օր ժամանակ ունենք, որից հետո երբ մարդասպանների խումբը ժամանեց Հայաստան, այստեղ այնպիսի իրարանցում կսկսվի, որ մենք չենք կարող զբաղվել նրանով։ Ուրեմն հիմա մեր միակ հույսը Սմբատն է, որը որ պիտի գնալի ստիպի ավելի ակտիվ աշխատել։ Եթե իհարկե գլխի չենք ընկել, որ Սմբատը մեզ համար աշխատում։ Եթե մենք նման ծայրահեղ իրավիճակի մեջ չգտնվեինք, ես Սմբատին խաղից դուրս կանեի։ Գրողը տանի։ Ինչու գնելը ոչինչ չի ձեռնարկում։ Միթե նա չգիտի, թե որտեղ են գտնվում արխիվները։ Նրա ուրա որ այս ամենը խաղ էր ընդամենը, որպիսի նա բանտից դուրս պրծնի։ Ես այդպես չեմ կարծում։ Ուղղակի մի քիչ սպասել է պետք։ Իսկ իմաց չունի, որ մենք փորձենք գտնել այդ վաղինակին։ Չէ, չարժե դրա վրա ժամանակ ծախսել։ Եվ հետո հնարավոր է, որ վաղինակը նրա իսկական անունը չէ։ Մեզ մնում է միայն սպասել։ Իսկ Արմենից որևէ նորություն կա։ Ինչ-որ բան պարզել են Անայի կապակցությանը։ Նա առայժմ ոչինչ չի ասում։ Փորձիր ևս մեկ անգամ խոսել նրա հետ, գնա նրա տուն։ Եվ հնարավոր է, որ նա այս անգամ խոսքաշատ գտնվի։ Լավ, ես հենց հիմա դրանով կզբաղվեմ։ Ուրեմն մենք ինչի ենք սպասում։ Ինչու ոչ մի բան չենք ձեռնարկում Կայոտի արխիվները գտնելու համար։ Ինձ ազատելուց իմ մարդկանցից մեկը շատ տարօրինակ ձևով սպանվեց, և Դավիթը նրան ուղարկել էր քո հետևից։ Իսկ գիշերը, երբ Դավիթին ես ուղարկեցի քո մասին ինֆորմացիա ճշտելու, նա նույնպես չվերադարձավ։ Ինչ է այս ամենը նշանակում, Սմբատ։ Մի րոպե, դու Դավիթին ուղարկել ես իմ մասին ինֆորմացիա ճշտել։ Եվ ումից հետաքրքիր է։ Էդ քո գործը չի։ Չէ, իմ գործն է։ Ես կարելի ասել կյանքս վտանգի ենթարկելով օգնել եմ քեզ, որ փախուստի դիմես, հիմա ինձ կասկածում ես, հա՞։ Դա քո շնորհակալությունը։ Սմբատ, եթե ես հետո հանկարծ պարզեցի, որ ես ամեն ինչը խաղա ու դու աշխատում ես Ավակյանի համար, ես չեմ բավարարվի քեզ միայն սատկացնելով։ Դու երևի հասկացար, թե ես ինչ նկատի ունեմ։ Եթե դու մի անգամ էլ փորձես ինձ սպառնալ գնել, ես ինքս քեզ կսատկացնեմ ու գլուխը կտանեմ Ավակյանին։ Այդ տարբերակը քեզ բավարարում, հա՞։ Ես իմ կյանքում քո նմաններին շատ եմ տեսել ու կարողանում եմ ճիշտը սխալից տարբերել։ Ու դու հիմա անկեղծ ես։ Եթե մի անգամ էլ փորձես ինձ սպառնալ գնել, կտեսնես, թե ես ինչքանով եմ անկեղծ։ Կարողացար ինչ-որ բան ճշտել։ Դավիթին ձերբակալել են ուրիստորը, ասում է, որ ներսամտել ադմինիստրացիայի հետ ակրվել, բույանի տարել, հավակել տարել են։ Իսկ իմ փնտրած մարդու մասին ինչ կասես։ Վաղինա Կալացյանին գտել եմ։ Իսկ որտեղ է հիմա ինքը։ Մորգում, ուրիշ մանրա մասներ չգիտեմ։ Նրա հետ պիտի աղջիկ լիներ։ Գիտեմ, բայց նա էլ չկա, ամեն ինչ տանում է նրան,
որ քեզ ուղակի գցել են գնել։ Ես մեղավոր եմ քո առաջևել է։ Դու գիտես, թե տղամարդու համար ինչ դժվար է ընդունել սեփական։